Ադրբեջանի եւ Ունգարիայի միջև երկկողմ հարաբերությունները գտնվում են շատ բարձր մակարդակի վրա, ավելի լավ, քան երբևէ։ Այս մասին Իտալիայում անցկացվող Չեռնոբիլի միջազգային ֆորումի շրջանակներում ասել է Ունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը։ «Կարծում եմ, որ այս կապերն ավելի լավն են, քան երբևէ։ Մենք հավանաբար ձեր էներգետիկ ռեսուրսների երկրորդ խոշոր գնորդն ենք. Մենք հենց նոր պայմանագիր ստորագրեցինք ձեր երկրից եվրոպական երկրներ, այդ թվում Հունգարիա, կանաչ էներգիայի ներմուծման մասին»։ Ուստի կարծում եմ, որ Ադրբեջանը ապակայում են կարևոր երկիր կլինի, ասել է նա։ Եվրամիության հետ հարաբերությունների վերաբերյալ Վիկտոր Օրբանը նշել է, որ Հունգարիան որպես եվրոպական խորհրդի նախագահ աջակցում է Ադրբեջանի հետ էլ ավելի ամուր ռազմավարական համագործակցության հաստատմանը։ Ադրբեջանը արդեն սերտորեն համագործակցում է Եվրոպայի հետ էներգիայի մատակարարման շնորհիվ, նա դարձել է ռազմավարական կարևոր երկիր։ Ուստի, որպես Եվրոխորհրդի նախագահ, մենք աջակցում ենք Ադրբեջանի հետ համագործակցության ամրապնդմանը։